Բարև ձեզ, սիրելի ընկերներ, ես Օֆելիա Կամավոսյանն եմ։ Հանրային ռադիոյի եթերում կրկին երկրորդ շնչառությունն է, առաջին հայկական հաղորդաշարը, տարեցների համար, տարեցների մասին։ Մենք անդրադառնում ենք 60 և ավելի տարեկան անձանց ուզող բոլոր թեմաներին՝ առողջ ապրելակերպ, սննդակարգ, հոբիներ, աշխատանքային իրավունք, վաստակած հանգիստ, ինչպես նաև այն անհատներին, որոնք չնայած տարիքին կարողանում են արդյունք ստեղծել, հագեցած կյանք ունեն և կարող են մոտիվացիայի օրինակ լինել յուրաքանչյուրիս համար։ Այնպես որ նոր թափ և երկրորդ շնչառություն վերցրեք։ Այսօրվա իմ հյուրը գյուտարար ինժեներ Սամվել Պետրոսյանն է։ Բարի օր ձեզ, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք և տաղավարում եք։ Բարի օր, ես էլ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրել եք։ Պարոն Պետրոսյան, ձեր տարիքն ասեք, այս հարցը այս տաղավարում առաջիններից է հնչում, և պատմեք ձեր անցյալի մասին, մարդիկ, որ ձեզ չեն ճանաչում, ինչպես ճանաչեն ձեզ, ինչպես կներկայացնեք ձեզ։ Մայիսի 1-ին լրացավ իմ 75 տարին։ Դա բանի մասին ես չեմ կարող խոսել, ու չեմ սիրում իմ մասին խոսել։ Հա, ձեր կենսագրությունն էլ ոչ մի տեղ չգտա։ Ես մի մեքենա եմ պատրաստել, որը ինքնուրույն գնում է, այսինքն էլեկտրական մեքենա է, էլեկտրական շարժիչներով, և այդ մեքենան արդեն մոտ 43,000 մայլ քշել է, մոտ 70,000 կիլոմետր, ոչ բենզինի կարիք ունի, ոչ… Արևային էներգիայով, արևային էներգիայով էլ չի օգտվում։ Չէ, ինքն է ստեղծում էներգիան իմ գեներատորի շնորհիվ, որը որ է ստեղծել, դրա շնորհիվ էներգիա է ստեղծում և ինքը շարժվում է։ Ոչ բենզինի կարիք ունի, ոչ լիցքավորման կարիք ունի, ասենք դրսից, ինքը իր անհամաճը, դու կարող ես քշել մինչև 200-300 միլիոն կիլոմետր։ Միան դու պետք է, մինչև փտի մեքենան, հա, դու կարող ես քշել։ Դու մարդը գալիս տեսնում են, հասկանում են, թե այդ ինչ է, զարմանում են, հրաշներ են։ Իմ գործերի մասին, իմ կենսագրության մասին ոչ մի տեղ չեկել գտնի, ձեր ես չեմ սիրում դա։ 92 թվականին ես Երևանում է և մեծ օգնություն ցույց տվեցի Երևանի շրջանի զոհված և վիրավոր ազատամարտիկների ընտանիքներին։ Մի անգամ տելևիզորով ցույց տվեցին, ես գնացի, խնդրեցի, որ էլ ցույց չտան։ Ինչու՞։ Դա ես չեմ սիրում։ Գիտեք ոնց է, մի բան անում ես, դու դանում ես քո հոգու պարտքն ես կատարում, քո մարդկային պարտքն ես կատարում, ոչ թե ինչ-որ ցույց տասը դու օգնություն ես տվել, դա սխալը, արել ես, լավ ես արել, չան հիր, հետ արել ես էլ ինչ ես անտատ, բացահայտում, բացադրում, որ կես տեսնեն, ես չեմ սիրում դենց բան։ Մասնագիտությամբ դուք որտեղ եք սովորել, ինչ եք աշխատել ձեր կյանքի ընթացքում։ Ես սովորել եմ Բաշկիրյան, ԲԳՕ, ինժեներ-մեխանիկ եմ, աշխատել եմ տարբեր բնագավառներում, շատ տարբեր բնագավառներ, ոչ մասնագիտական, մասնագիտական, աշխատել եմ Ռուսաստանում, ապրել եմ Ռուսաստանում, Կուիբիշևում, այսինքն Բաշկիրյան էր Ռուսաստան, Կուիբիշևում եմ ապրել, դեն ժամանակաշրջանում… Խորհրդային տարիներին նկատի ունեք։ Հատը խորհրդային տարիներին եմ ավարտել, ժամանակաշրջանում գոյություն ուներ հասկացողություն ցեխեր, ցեխ ունենալը, ունեցել եմ տարբեր տեսակի արդադրություններ։ Ցեխավիկ էին ասում, գործարար եք դուք ձեզ համարում։ Թող չէ, ինչ ուզում էին համար էին, կարևորն այն էր, որ մենք մեզ լավ էինք զգում, ես ինձ լավ էի զգում, շատ մարդկանց եմ օգնել, ոտք կանգնելու, շատ։ Գումար աշխատելու իմաստով եք ասում լավ զգալը։ Բայց ինչ կար, ընդվերին գումար աշխատելը լավ էր, հետես գումար աշխատած չլնեի, ոնց էի ժողովրդին օգնում, հնարավոր բան չէր, իսկ այդ դեպքում ես կարողացա օգնել որոշ մարդկանց, իսկ իմ ընկերության մեջ բոլորին կարելի ասել, որ օգնել եմ, ոչ թե ֆինանսապես, այլ աշխատանք ստեղծելով, ստեղծագործել եմ ինչ-որ մի բան, ասել եմ, ես դու արդադրիս,
մեկ ուրիշ բան դու արդադրի, եւ բոլորը արդադրել են փող վաստակել։ Հայաստանում ինչ գործունեություն եք ծավալել։ Հիմնականում Հայաստանում 81-82 թվականներին Սոչիում պատահական հացքերը պատահեց, որ այնտեղ վաճառում են ռեստորանում լոր։ Անմիջապես թողել եմ հանգիստս, հետ եմ վերադարձել Հայաստան ու սկսել եմ զբաղվել լորի արդյունաբերությամբ։ Շատ կարճ ժամանակում, 3-4 ամսվա ընթացքում արդեն տեղադրեցի փոքր ֆաբրիկա, լորաբույցում ներմուծեցի Հայաստան, մինչև իմ ազատվել ընդդեից։ Երբ եք դուրս եկել, հիմա եթե չեմ սխալվում, Հայաստանում չեք ապրում, երբ եք դուրս եկել Հայաստանից։ 92 թվականին։ Եվ այլևս չեք վերադարձել միայն որպես տուրիստ, թե գործունեություն այստեղ եք ծավալում։ Չէ, ես ամեն տարի եմ գալիս, ես տարիներ անգամ եմ գալիս, անգամ, պատամը 3, չեմ կարող չգալ, ես երկրի շատ եմ սիրում։ Եվ երկրին եմ սիրում, եւ իմ ազգին եմ սիրում, եվ ամեն ինչ եմ սիրում ես երկրից։ Արցախյան պատերազմի տարիներին առաջին, եթե կար այդպես ասենք, եւ 20 թվականին որտեղ էիք, ինչով էիք զբաղվում։ Ես Հայաստանում, երբ սկսվել է, ես տրել եմ Հայաստան, եկել եմ, վերջի պատերազմին էլ ենք ես է տղաս էլ եկել ենք, որպեսի հարգեղած դեպքում մենք է գնանք կռվի։ Դուք ասում եք, որ դու գյուտարար եք, ինչ եք ստեղծել, եթե չեմ սխալվում, ձեր վերջի կյանքի վերջի 2 տասնամյակն եք դրան նվիրել, այսօր որ փորձում եք։ Ամբողջ կյանքս եմ նվիրել, ուղղակի ստացվեց, որ զբաղվում եմ մի գիտությամբ, հազարավոր մարդիկ ուզում են ստանան դա, ինչ որ այսօր ես ունեմ, ստացել եմ, չի ստացվում, իմ մոտ ստացվեց 5 տարի առաջ։ Ինչպես ստացվեց, ինչի մասն է խոսքը։ Շատ չնչին փոքր շարժիչով ստանալ մեծ քանակությամբ խոսանք։ Մարդիկ չեն կարող հասկանալ դա ոնց է կատարվում, որտեղ շատ դժվար, վերին աշյանի դժվար աշխատանքները։ Բայց ես կարողացա իմ քրդաճան աշխատանքով 24 տարի ես որոշել եմ, որ անպայման պետք է Հայաստանին օգտակար լինեմ, քանի որ ես հայ եմ, որոշել որ անպայման պետք է ստանամ, ու տասիպի ենք է, բայց 99% իմ ծանրությունը ասում եմ, որ հնարավոր բան չի, տունը վեճերեի ունենում։ Տնեցիներ էլ չէին հավատում։ Ոչ ոքի չէր հավատում, ոչ ոք, ոչ դե չէին հավատում, ընդամպես ֆիզիկայի օրենքների խախտում չկա։ Ես չեմ ասում, որ ես ֆիզիկայի օրենքներ եմ խախտել, ես էլ մի փոքր… Չեք էլ կարող, չեք էլ կարող ֆիզիկայի օրենքները խախտել, շրջանցել։ Շրջանցել շատ հեշտ է, ֆիզիկայի օրենքները, եթե շատ խելացի մտածես, կարելի է խախտել։ Հիմա այն ինչ որ ես ունեմ, իմ ձեռքի տակ, այն ինչ որ ուզում եմ ժողովրդի համար ներդնեմ, թող ֆիզիկները գան տեսնեն, բոլոր տեսակ չափու ձև անեն, ես չեմ հրաժարվում ցուցադրելուց, թող գան ստեն պրիբորները միացնեն, ինչքան ենք ծախսում, հոսանք, ինչքան հոսանք ենք ստանում, թող գան տեսնեն։ Դուք ձեր գյուտը գրանցել եք կամ այդ ուղղությամբ մտածում եք։ Իմ գյուտը ամենից նորմալ է, ես ուղղակի Հայաստանում ներդնեմ այդ գյուտը, ես պետությունից ասեմ, մենակ ուզում եմ շինություն տեղ, որտեղ ես արդեն ունեմ, որ ինչ այդ բունկերը պետք, որ այդ իմ գիտությունը ներդնեմ այդ բունկերի մեջ, ուրիշ փող չեմ ուզում, ֆինանսավորում չեմ ուզում, ոչ մի բան չեմ ուզում։ Դուք արդեն հանդիպել եք, օրինակ, էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչների հետ հանդիպում փնտրել եք կամ ներկայացրել եք ձեր ստեղծածը։ Ես 5 տարի եմ փնտրում, ժողովրդին հոսանք տամ, շատ էժան գնով, եթե ժողովրդը վճարում է այսօր 40
դրամ 1 կիլովատին, ես դա կտամ ժողովրդին 10 դրամով։ Հիմա ձեր բարեկամ հարևան շրջապատին, հարևանության ապրողներին արդեն այդ գյուտի արդյունքը տեսել են։ Գյուտի արդյունքը շատ մարդ է տեսել, անգամ կառավարությունից մարդ են ուղարկել Ամերիկա, որ տեսնի, իմ ասածները եկան տեսան, հիացան, զարմացան, փաթաթվեն, ճակատը սպաչեցին։ Տակ ձեր հարևաններին, ազգականներին, քերուտում, օրաքրոջ տղային, տանտաներում կիրառել է, այսպես սերիական։ Բայց ես չեմ կարող այդ գենը, եթե ես մեկին գեներատորը տամ, ասենք, մանուվերսրա օգտվի, մյուս օրը այդ գեներատորը քանդված է, իրանք են սկսելու արտադրել։ Այսինքն կուզենան, որ իրանք արտադրել։ Դե դեպքում պիտի գյուտը գրանցեք, որ ինչ որ ձևով գրանցված լինի, հայերը միանգամից քանդեն։ Այրեն ու չինացեք նույն բան ունեն, հենց մի բան տեսան, քանդում են։ Բալուծումը որ դեղեք տեսնում, ինչ եք անելու, բա ինչ եք անելու։ Ես պետք է դնեմ արդադրությունը, հոսանք արդադրեմ ժողովրդին ծախը։ Ինքնարժեքով ինչ կան կստացվի։ Ինքնարժեքով կլինի մոտապես 2 սենտ, նայես թե ինչքան ես արդադրում։ Ինչքան շատ արտադրես, բնականաբար ավելի մաչելի։ Հա, ինչքան շատ արտադրես, այնքան ավելի մաչելի կլինի։ Ժողովրդին դառնա։ Ես չեմ ասում, դա մենակ իմնա, ես ժողովրդի համար եմ ստեղծել։ Ավելի մրցունակ գնով մատակարարեք մարդկանց։ Հա, բա ոնց։ Ինչ հոբի ունեք։ Զբաղվել գիտությամբ, միայն գիտություն, ստեղծագործել։ Ձեր գյուտի մասին ձեր զավակներին, ձեր տղային պատմում եք, որովհետև գործը պիտի նաև շարունակող և զարգացնող ունենա։ Դա բնական է, իրանք տեսնում են, որտև ես բացի իմ աշխատանքի տեղից ունեմ և իմ տան մեջ մի սենյակ, լաբորատորիա, ու փորձարկումներ ես այդ լաբորատորիայում եմ կատարում, դա բնականաբար իմ ընտանիքը տեսնում է։ Երբ որ գալիս են, որ իրեն գալիս, այնք առանցին են ապրում, երեխաներս առանցին են ապրում։ Ձեր ընտանիքի անդամները ասացիք, որ սկզբնական շրջանում չէին հավատում ձեզ, հիմա արդեն ինչպես են վերաբերում այն աշխատանքին, որ ամբողջությամբ կարծես թե կլանել է ձեզ, բայց կլանել է, խանդով չեն վերաբերում։ Չէ, արդեն ձայները կտրել են, որ ես ասել եմ իմ նպատակին, բայց իրանք էլ իրավունք ունեին, որ չհավատային։ Տղաս սկզբից հավատում էր, սկզբից ես որ սկզբից հավատում, բայց ենքան կողքից ասին հնարավոր չի, հնարավոր չի, նել չհավատեց, ու լռեց, ինչեր ասում, որ չեմ հավատում, բայց լռում էր, հետո ստացվեց, որ հիմա ձեն չի անում, ոչ հա, ոչ չէ։ Գիտնականների հետ արդյոք շփում ունեցել եք, հրավիրել եք, ցույց եք տվել իսկապես մասնագետ գիտնականների հետ։ Շատ մարդիկ են եկել տեսել, եւ Ամերիկայում ամերիկացիներ, հայերի մասին չեմ ասում, հայերը մի քիչ գիտեք, ոնցը մեր ժողովրդը մի քիչ շատ բաց բնավորություն ունի, կներեք, ուտո ժողովրդի ինձների որ ասում, ամեն եթե ժողովրդի մի բան ցույց տաս, տգետ, հիմարին, հիմար հայա, ազինգան գրագետ հայա, ցույցտաս, ինքը արդեն սկսում է դառնալ գրագետ այդ վարգյանից, ու սկսում է քեզ ուղություններ ցույցտալ, քեզ մը ուղորտել է դու ինչ անես, որ իմ համար ներվերս կայքավեմ, դրա համար ոչ մեկ հետ կապ չունեմ, ով գիտագից է, գալիս է, բացադրում եմ, ինքը հասկանում է, կա գոյությունի չապանիշ, այն ինչ որ ձեր կյանքի փորձի ընթացքում գործունեության արդյունքում ստեղծել եք, պահեք ձեզ, միայն ձեզ կամ ձեր զավակներին, պիտի ինչ-որ մի պահից կիսեք, որովհետև բոլոր գյուտարարներն էլ ինչ-որ մի պահից իրենց ստեղծածը կիսել են մարդկության հետ լայն իմաստով։ Ես այդ գյուտը ստեղծել եմ հայ ազգի համար, որպեսզի ինքը ոչ մեկից կախման մեջ չմնա, այսինքն ոչ հոսանքի տեսակետից և ոչ գազի տեսակետից, որենք մենք կարող ենք անսմանը պակ հոսանք արտադրել, որը մեր հայ ազգին կբավարարի, այսինքն էժան հոսանք, որը որ մարդիկ կարիք չունեն գազին թանկ վճարում կատարել, կամ ասենք, չգիտեմ, բոլոր հնարավորությունները կունենա, ջերուսման հնարավորությունները,
ամեն ինչին, մենք կարող ենք բավարարել այդ մեծ քանակությամբ խոսանք։ Եվ ես դրա համար եմ ստեղծել, ես դրա համար եմ 5 տարի գնում գալիս, չաշարում եմ։ Առաջիկա պլանները որոնք են և քանի տարվա համար են։ Ասացիք, որ հլա դեռ առաջի շնչառության մեջ եք։ Առաջիկա պլանները նույնն այն, ինչ որ այսօր կա, առաջիկայում թե ինչ պետք է անեմ, պարտադիր եթե հանգարց նորից այս անգամ թույլ չտվեցին, ես արդեն սկսում եմ Ամերիկայում արտադրել, որտեղ իրանք պահանջում են։ Իրանք ես թույլ են տալիս։ Ամերիկայի պես պետությունը, եթե համաձայնվումը մենք խոսանք արտադրենք, դա արդեն ոչ թե ժողովրդի համար է, իմ համար է, անձնական, իմ ընտանիքի համար եմ արտադրելու։ Բայց ես հրաժարվում եմ նման քայլից, գալիս եմ Հայաստան, որ ժողովրդի համար արտադրեմ, բայց միևնույն է թույլ չեն տալիս։ Ձեր առօրյան ինչպես է անցնում, օրվա գրաֆիկ, մարզվում եք, սննդակարգ, ինչպես եք փորձում նաև բացի միտքը, բացի ստեղծագործ միտքը, նաև մարմինն էլ ֆիզիկապես ակտիվ պահել, որպեսզի մնանք ձեր ասած առաջին շնչառության մեջ։ Սննդակարգի մասին ասեմ, ես շատ քիչ ուտող եմ, ուտում եմ ոչ ամեն ինչ, որ շատ եմ օգտագործում, դա սուրճն է, ես շատ եմ օգտագործում սուրճ, ես ֆիզիկապես քայլում եմ առավոտները, տանը ունեմ ֆիզկուլտզալ, 6-7 հատ մեքենա է դրված, ֆիզա, դա ինչ հանդբավ անում։ Մարզում եք ամեն դեպքում, առողջապրել եք ենք։ Ոչ, ամեն օր պարտադիր մեր ուժամ, երբ որ զգում եմ, որ թուլանում եմ, գնում մարզում գալիս։ Ինչն է ձեզ ուժ տալիս այս կյանքում, գուցե թոռները, գուցե զավակները, գուցե մեծ սերը, ով է ձեզ հավատում, ասում են ամեն հաջողակ տղամարդու թիկունքում կին է կանգնած, ձեր թիկունքում կողքեր ովքեր են կանգնած։ Իմ թիկունքում կանգնած են իմ հարազատները, այսինքն հարազատ ասելով ընտանիք, ես ուրախանում եմ իմ թոռնիկներով, իմ հրաշներով, ամեն օր զանգարում եմ, իրանք են զանգարում, պապի յուրես, կնոջս հետ ամեն օր խոսում եմ, երկու անգամ հենց աչքերս բացում եմ, քանի որ 12 ժամվա տարբերությունն է, հենց աչքերս բացում եմ, անմիջապես իրեն եմ զանգարում։ 18 տարեկան լինեի, 20, ինչ խորհուրդ կտայիք ինքներդ ձեզ, որ կարող է նաև պիտանի լինել այսօրվա երիտասարդներին, նաև մեզ։ Ասեմ, եթե ես լինեի 18 տարեկան, անպայման նորից կսովորեի, կավարտեի։ Ինչ ուղղությամբ։ Ամեն մարդ պետք է սիրի այդ ուղղությունը։ Ես 13 տարեկանից մեխանիկայի մեջ եմ, 12-13 տարեկանից, մոտոցիկլներ էի քանդում, հավաքում, սպորտով էի պարապում, մոտո մրցումներին էի մասնակցում, մարդը կա բժշկությունից, մարդը կա արյունից է վախենում, պետք է ինքը որոշի, ընտրի, բայց որ սովորելը պարտադիր էր և լավ սովորել, ոչ թե միջալուց, այնպես սովորել, որ ուղեղի մեջ մնա մինչև այս իրան խորցերություն իրեն սովորածը, որ չմոռանա։ Քիչ սովորելը ձեր դեպքում ձեզ այդ պակասությունը զգացել է կյանքի ընթացքում։ Այո, զգացել եմ, հիմա էլ եմ զգում։ Մարդ պետք է միայն լեննը, երբ եթե դա իրան խոսքերնը սովորել, այո, լեննը այդ մի խոսքը, որ բանասմ է սովորել, բայց այս տաղավարում այդ խոսքեր շատ են հնչում ի դեպ։ Չէ, ես չեմ հավատում, որ դա ինքն ասե, բայց իրան անունից ենք մենք լսել, այսօր սովորելը պետք է, երիտասարդներին ոչ թե խորհուրդ եմ տալիս, այլ խնդրում եմ, սովորեք։ Պարոն Պետրոսյան, հիմա կա հասկացություն աշխարհում lifelong learning-ը, lifelong learner-ը, դուք նաև որ ստեղծում եք, դուք հիմա էլ հնարավորություն եք, այսօր աշխարհում ամեն րոպե, ամեն վայրկյան բոլորս ամեն ինչ կարող ենք սովորել, դառն է այդպիսին, դուք հիմա սովորում եք, թե ոչ։ Ես վերջի ես 25 տարվա ընթացքում, երևի սուրճ ասեմ,
Այնքան է մեխանիկան կարտացե, երևի հավասար էր դա մի հինգը անգամ ավելի կրտություն ստանալու։ Կարտում էի չէի կարողանում գտնել մի ծայր, որ բռնեու է ծայրով շարունակեի իմ նորարարության համար։ Սա նույն է, բոլորը։ Նախադասությունները բարեր, դիսերտացիա գրողներին, կարտացել են պրոֆեսորին, համարյա բոլորը նույն են գրում։ Դա մար էլ ինչ սովոր եմ։ Ձեր սխալների վրա եք սովոր է գործումը կսովորել հարցել արդյունքի, փորձում գործնականի մեջ։ Այո, ես որ ինչի հասա, դա իմ քրդաջան աշխատանքներ և իմ ուղեղի վստահությունը, որ ես պետք է հասնեմ։ Հավատը նաև ձեր ուժերի նկատմամբ։ Երևի, հավատքը շատ ունեի, որտեղ մի բանաձև կար, ամերիկյան բանով եմ ասում այդ բանաձևը, ինչ է հավասար ուժը, քաշող ուժը, ոնց է ստեղծվում, և բանաձևը, ինչ է հավասար ձիա ուժը, բանաձևները, որ կարտում ես ու փորձարկում է մաթեմատիկական հաշվարկներով, և որ անում ես, իմ մոտ ստացվում ես, բայց ֆիզիկապես չէր ստացվում։ Ընդսյունը ծանում ենք հաշվարկում էր, բայց ես միշտ ասում էի, ոնց սախերը, թվաբանությունը չի փոխվում, մաթեմատիկան չի փոխվում, ստացվում է, գալիս է նորմալ ձիաուժի ենք հասնում, 5 կիլովատի, բայց պաստորը չէր ստացվում։ Այս էր ինձ ստիպում, որ շատ աշխատեմ, ավելի խորը մտածեմ, պատճառները գտնեմ չստացվելու, ինչու չի ստացվում։ Եվ գտակ։ Այո, եվ ես դրանով հպարտանում եմ, ես վերջերս ցույց տվեցի, որ 12 լամպ է վառվում մի փոքր մատորի շնորհիվ, ճղայնացրեցին իրենց կոմետների մեջ, հիմա դարձել եմ դա 24 լամպ, որ ցույց տամ, տեսեք, ինչ տարբերություն։ Ցույց եմ տալիս, որ այդ 24 լամպն էլ եմ վերացնում, ցույց եմ տալիս ինքը, որ ինքնուրույն աշխատում է, բայց միևնույն է, պետք է գրեն։ Ըստ ձեզ ինչի կարիք ունի տարիքն առած մեծահասակ մարդը, այսպես թե այնպես 65-ից հետո թոշակի անցնելուց հետո մարդը համարում մեծահասակ, Հայաստանում ամենաշատը ինչի պակաս, ինչի կարիք ունեն այդ մարդիկ, ձեր տարեկիցները և մեծերը։ Իմ կարծիքով մեծ ուշադրության կառավարության կողմից, օրինակ ես 65 տարեկանից մեր պետությունը իսկ հրավիրեց, ասավ դու պետի թոշակ ստանաս, ասի չեմ ուսում։ Հայաստանի կառավարությունը կատարում է։ Մանը, ամերիկյան կառավարությունը նամակ ուղարկեց, հրավիրեց, նկոշում է social security։ Գնացի տեղ, ասում է թոշակը չես ուզում, թոշակ ասի չէ։ Մինչև այսօր չեմ ստանում։ Հոգեբանական չոր խնդիր է թոշակառու ընկալվելը։ Եթե դու թոշակ ես ստանում, արդեն դու ծերացել ես։ Ինքդ քեզ չես կարող պահել։ Հա, ոմը, դու արդեն ծերացած անձնավորություն ես, որ իրավունք չունես, չգիտեմ, այսինքն հաշվում ես օրերդ։ Պարոն Պետրոսյան, մեր հաղորդման նպատակը հենց այն է, որ տարեց ձեր բառերը, որ հայերենում նաև ինչ-որ բացասական երանգ ունեն, որպեսզի այդպեսի ինչ ընկալվի, որպեսզի տարեց ասելով, ծեր ասելով, մենք հասկանանք դա մի մարդ, որ ունի ազատ ժամանակ, անսահման ազատ ժամանակ սիրած գործով զբաղվելու, ունի հնարավորություններ կյանքը վայելելու, հաղորդման անունը հենց երկրորդ շնչառություն է, որ երկրորդ շնչառությունը մարդը վերցնի ավելին ստեղծելու, ձեր կյանքում երկրորդ շնչառություն վերցնելու ժամանակը որը եղավ, երբ եղավ, որն էր այդ հանգրվանը։ Բայց ես առաջի շնչառությունը չեմ վերջացրել, ես մինչև այսօր նույն ձևով աշխատում, ես կարող եմ ժամը գիշերը 4-ին 5-ին վերկանամ, գնամ, ինչ-որ ուղղակի բան մտել է, փորձարկեմ, գամ, հանգիստ։ Ու չեմ եմ մտածում, վայ հոգնա, ոչ ես, վայ են, նս բանես չունեմ իմ մոտ, ես կաղը մեկենա վարեմ, մինչև 2-3000 կիլոմետր եմ ասում, ձեր Հայաստանյան կիլոմետրով, իշտեմ հանգիս, կնամ իմ գործերը, ոչ դվայ հոգնա, մեջ կսրվեց ես արեց, նս բանես չկա իմ մոտ։
ես երկարակած չեմ համարում, ես սովորական կյանքը ապրում եմ, ինչ երկարակած։ Ամերիկայում տեսնում ես մատները չորացած, միշտ չկա կաշու վրա, ասենք տարիկով կին կամ տղամարդ, մեկը նայեք եկին նստած գնում են, ինչ, բայց նրանց պետք է նմանվեմ, բայց դե լի մարմնի վրա միս կա։ Ինչպես եք տարիքը զգում, պարոն Պետրոսյան։ Չեմ զգում, որ ես 75, բայց մի 40-ի մոտ 35-40, երև էր այդ տարիքի նույն հավասարմանն եմ զգում։ Ես չեմ զգում իմ տարիքը։ Եթե ժամանակահետ տալու լինեիք, ինչ-որ մի բան, ինչ-որ մի կետում, ինչ-որ հանգրվանում ձեր կյանքում կփոխեիք, կամ ինչպես կփոխեիք։ Ճիշտ ասած, եթե ժամանակը հետ տայ, ես կուզենայի, ոչ թե ունենայի երկու երեխա, այլ մի 10 երեխա։ Ուրիշ բան չէի ուզի, թող մնար նույնը, մենակ երեխեքիս երեխաներն հարստություն։ Իսկական հարստություն երեխաներն են, ժառանգներն են։ Այո, միայն եւ միայն։ Դե ի՞նչն է ձեզ մոտիվացնում, որ ավելին անեք, ձեր շարժիչ ուժը առաջիկա տարիների համար, ձեր պլանների համար, ի՞նչն է ձեզ մոտիվացնում։ Չեմ կարող ես միայն պետք է չաշխարվեմ, իմ գյուտը ներդնեմ, պարտադիր ներդնեմ, որից հետո նորություն կա, ուղեղիս մեջ կա, բայց ես չեմ զբաղվում, մեղքեմ, ես մեկը նպատակին հասնեմ, որ նորից հետո… Երկրորդ շնչառություն կվեցնեք երկրորդ գյուտի համար, երկրորդ շնչառություն կվեցնեք երկրորդ գյուտի համար, ուժը հավաքել։ Բայց ես ուզում եմ այս բանը վերջացնեմ, սրա աշխատանքը, ժողովրդին ուրախացնեմ, ժողովրդին ուրախ տեսնեմ, ես դա եմ ուզում, որ կողքի պետությունները մեզ ճանաչեն որպես հարուստ պետություն, այս դա եմ ուզում։ Թող կատարվի, շնորհակալություն, որ ժամանակ գտաք, որ եկաք։ Ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի armradio.am կայքում, ինչպես նաև YouTube-ի ալիքում դիտեք հաղորդումը։ Բաժանորդագրվեք երկրորդ շնչառությանը YouTube-ի ալիքում, գրեք մեզ, գտեք մեզ TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում ձեզ ուզող հարցերի մասին, ինչպես նաև ձեր կարծիքը։ Առողջ ու երկար կյանք եմ մաղթում։